Վրաստանի հետ հարաբերությունների հետագա զարգացումն ու խորացումը Հայաստանի արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթություններից է։ Հայաստան-Վրաստան տնտեսական գործակցության միջկառավարական հանձնաժողովի 11-րդ նիստի ժամանակ արձանագրել է Հայաստանի վարչապետը և նշել, որ հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունների ներկա մակարդակը չի արտացոլում եղած ներուժը։ Նիկոլ Փաշինյանն այս համատեքստում անդրադարձել է նաև տրանսպորտային ենթակառուցվածքներին։ Մեծ կարևորություն ենք տալիս Պարսի ծոծ, Սև ծով միջանցքային տրանսպորտային երթուղին և տրանսպորտի ոլորտում այլ նախաձեռնությունները կյանքի կոչելու համար։ Հարկ եմ համարում նշել, որ Պարսի ծոծը Սև ծովին կապող ուղին իրավամբ կարող է զարկ տալ տարածաշրջանային համագործակցությանը։ Ընդ որում ես ուզում եմ նշել շատ կարևոր մի հանգամանք, որը վարչապետ Ղարիբաշվիլին ընդգծեց։ Մենք Վրաստանի հետ հարաբերությունները դիտարկում ենք ոչ միայն երկկողմ հարթության, այլև տարածաշրջանային համագործակցության դիրույթում, և սա չափազանց կարևոր է մեր հարաբերությունների, և այստեղ կարծում եմ, որ այո, Հայաստանը և Վրաստանը համագործակցության բավականին լուրջ դաշտ ունեն, և կարող ենք մենք փոխադարձաբար մեկս մյուսին աջակցել։ Նիկոլ Փաշինյանը Պարսից ծոծ Սև ծով երթուղու մասին խոսելիս անդրադառնում է թե երկաթուղային, թե ավտոմոբիլային երթուղիներին։ Արդեն իսկ իրականացվում է հյուսիս հարավ նախագիծը, կապելով հայ-վրացական սահմանը հայ-իրանականին։ Եթե մեզ հաջողվի Հայաստան-Ադրբեջան ավտոմոբիլային հաղորդակցության վերաբերյալ համաձայնության գալ Ադրբեջանի հետ, այս նախագիծը էականորեն կփոխվի, դառնալով հյուսիս հարավ, արևելք, արևմուտք երթուղ։ Այս իմաստով ուզում եմ տեղեկացնել, որ նոյեմբերի 26-ին Սոչիում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և դեկտեմբերի 14-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպումների արդյունքներով հնարավորություն է առաջացել, որ Ադրբեջանի հետ կարող ենք համաձայնության գալ ավտոմոբիլային հաղորդակցության վերականգնման վերաբերյալ։ Ադրբեջանի հետ սկզբունքային պայմանավորվածություն կա երկաթուղային հաղորդակցության վերականգնման շուրջ, տեղեկացնում է վարչապետը, խոսելով Երասխ, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիզ երկաթուղու վերականգնման մասին։ Որոշ փորձագետներ կարծիք են հայտնում, թե այս նախագիծը կարող է շահեկան չլինել Վրաստանի համար։ Ես նկատի ունեմ երկաթուղային հաղորդակցության բացումը։ Պիտի կտրականապես չհամաձայնվեմ այս դիրքորոշման հետ, որովհետև եթե Ջուլֆայով բացվի Հայաստան-Նախիջևան Իրան-Իսլամական Հանրապետություն երկաթուղին, կունենանք Պարսի ծոծ, Սև ծով ամենաարդյունավետ և օպտիմալ երկաթուղային հաղորդակցությունը, և այդ երկաթուղին կանցնի Իրանի, Ադրբեջանի, Հայաստանի, Վրաստանի տարածքով, դառնալով ոչ միայն տնտեսական զարգացման, այլև տարածաշրջանային անվտանգության և կայունության կարևորագույն գործում։ 2021-ին Հայաստանի և Վրաստանի միջև կայուն աճկա ուղիղ կանոնավոր չվերթների և ուղևորափոխադրումների ոլորտում։ Այստեղ ևս առանցքային է երկաթուղային տրանսպորտային գործակցության ընդլայնումը, ինչը կնպաստի ավելի մեծ աճի։ Հարևան երկրներն ակտիվ գործակցում են նաև էներգետիկ ոլորտում։ Փաշինյանի խոսքով, Վրաստանը որպես տարածքիկ երկիր մեծ դեր ունի նաև դեպի Հայաստան էներգառեսուրսների հուսալի և անվտանգ մատակարարման առումով։ Հայկական կողմը պատրաստ է աջակցել Հայաստան-Վրաստան բարձր լարման հաղորդման օդային գծի գործող շինարարական համաձայնագրի բոլոր տեխնիկական հավելվածների մշակման ու ստորագրմանը, ինչպես նաև Հայաստանի հյուսիսում նոր ցանցերի և հաստատուն հոսանքի փոխարկիչ կայանի շինարարական աշխատանքների մեկնարկին։ Արդյունավետ աշխատանքի մեծ ներուժ ունեցող ոլորտներից են նաև թվայնացումը, բարձր տեխնոլոգիաները, կիբերանվտանգությունն ու ստարտափերը։ Փաշինյանը վրաց գործընկերներին առաջարկել է նաև ուսումնասիրել Վրաստանում Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի մասնաճյուղ բացելու հնարավորությունը։ Ձեռքբերումներ կան նաև առողջապահության ոլորտում, նկատում է վարչապետը, և հավելում. Գործակցությունն այս ոլորտում անհրաժեշտ է շարունակել և զարգացնել, իսկ կրթական ոլորտում արդեն գործնական քայլեր են նկատվում։ Վրացական կողմի առաջարկի հիման վրա հայկական կողմն արդեն իսկ ձեռնմուխ է եղել համապատասխան աշխատանքների իրականացմանը, ինչը կնպաստի Վրաստանի հանրակրթական հաստատություններում հայոց լեզու և գրականություն դասավանդող ուսուցիչների ընդգրկմանը ատեստավորման գործընթացում, որի նպատակը որակավորումը մասնագետների բարձրացնելն է։ Իր հերթին մենք կդիտարկենք Հայաստանում վրացերենի ուսուցման համատեղ ծրագրերի իրականացման հնարավորությունը, ակնկալելով վրաց գործընկերների աջակցությունը
այս հարցում։ Ակտիվ երկխոսություն կա նաև մշակույթի բնագավառում, նկատում է Փաշինյանը։ Այստեղ հայ-վրացական մշակութային կապերի նոր օրակարգի ձևավորման կարիք կա։ Պետք է ակտիվ աշխատել նաև զբոսաշրջության ոլորտի զարգացման ուղղությամբ, հաշվի առնելով նաև ստորագրված Հայաստանի և Վրաստանի կառավարությունների միջև զբոսաշրջության ոլորտում համագործակցության մասին համաձայնագիրը։ Այս առումով մեր վրացի գործընկերներին առաջարկում ենք մշակել զբոսաշրջության ոլորտում հայ-վրացական համագործակցության ամրապատման գործողությունների ծրագիր։ Այստեղ այս գաղափարը նոր չէ և մենք խոսել ենք, որ մեր տուրիստական կազմակերպություններին քաջալեր ենք, որպեսզի նրանք միասնական փաթեթներ անեն շուկա, այսինքն ուղղությունը լինի ոչ թե Հայաստան կամ Վրաստան, այլ ուղղությունը միանգամից լինի Հայաստան և Վրաստան, Վրաստան և Հայաստան։ Լայն հնարավորություններ կան նաև Հայաստանի և Վրաստանի շրջանների միջև ապակենտրոնացված գործակցության համար, նշում է վարչապետ Փաշինյանը, և առաջարկում սահմանամերձ մարզերի շրջանների ղեկավարների մակարդակում գործակցության նոր ձևաչափեր ստեղծել։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։